Պարոն Խաշաբյան, գիտենք, որ սեպտեմբերին արդեն սպասվում են Երևանի ավագան ընտրություններ, դուք եւս թեկնածուներից մեկն եք, նախ ինչ սպասումների ակնկալիքներ ունեք այս ընտրություններից? Ես կարող եմ ասել մեր մասով, ես հանդիսանում եմ ավագան ու անդամ արդեն ավելի քան 6 տարի, շուրջ 7 տարի, եւ կուտակվել եմ մեծ քաղաքային փորձ, այդ թվում նաեւ այն մարդկանց հետ, ում հետ ես մեկ քաղաքական թիմի մեջ եմ, եւ մենք կարծում ենք, որ այդ փորձը պետք է շարունակել, ծառայեցնել։ Ընտրությունները կլինեն մրցակցային, թե ոչ, ցույց կտա ժամանակը, այդուհանդերձ դրանք լրջագույն քաղաքական բովանդակություն ունեցող ընտրություններ են, բայց նաեւ քաղաքային կոմպոնենտը ես համոզված եմ շատ կարևոր է, որովհետեւ մարդիկ ակնկալելու են լսել իրական քաղաքային ծրագրեր այն խնդիրների շուրջ, որոնցով մտահոգված են։ Իսկ մնացածը ցույց կտա ժամանակը, որին մնացել է ընդամենը 2 ամիս, 3 ամիս։ Պարոն Խաշաբյան, գիտենք ու դա ակնհայտ է, հա, որ թեև Քարոզարշավը չի մեկնարկել, բայց իշխող քաղաքական ուժի թեկնածուն Տիգրան Ավինյանը արդեն, այսպես ասած, սկսել է Քարոզարշավը տարբեր հանդիպումներ ունենում քաղաքացիների հետ, բացման արարողությունների է մասնակցում, ու տպավորություն է, որ իշխող քաղաքական ուժը արդեն գրավել է Երևանի ավականին, ու շատ քաղաքական ուժեր հենց այս պատճառով չեն ցանկանում մասնակցել ավական ընտրություններին, քանի որ կարծում են, որ արդեն ամեն ինչ կանխորոշված է։ Դուք ինչ տպավորություններ, ինչպես եք այս իրավիճակը գնահատում? Նախ եկեք արձանագրենք, որ իշխող քաղաքական ուժը քաղաքային իշխանությունը գրավելու խնդիր չունի, որովհետև 2018-ին ստացել է բացարձակ մեծամասնության մանդատը, և մենք հասկանում ենք, որ համամասնական ընտրակարգում քաղաքապետերը կարող են փոփոխվել, քաղաքական թիմը մնա նույնը, այն ինչ տեղի ունեցավ Երևանում 2 անգամ առնվազն։ Եվ Քարոզարշավը ինչ որ տեղայով մեկնարկել է բոլոր ուժերի կողմից, հիմա օրինակ մենք քաղաքում կարող ենք տեսնել քաղաքային ընտրությունների պաստառներ, չմարցազայնեմ ումա, բայց ես այդ խնդիր չեմ տեսնում, ամեն դեպքում դա դրանք իշխանության պաստառները չեն, մեր, ասենք, Լուսավոր Հայաստանի պաստառները չեն, բայց դրանք կան, և ես նորմալ եմ գնահատում, որ քաղաքական ուժերը արդեն իսկ վաղ շրջանից փորձում են քաղաքացիների աջակցությունը ներգրավել, և հուսանք դա կնպաստի ընտրությունների մրցակցայնությանը, մարդկանց ավելի մեծ մասնակցությանը, որովհետև շատ կարևոր է, որ այդ մասնակցությունը լինի բարձր։ Մնացյալը պետք է լինի օրենքի տրամաբանության շրջանակներում, որը խախտված չէ։ Պարոն Խաշաբյան, տարբեր հարցումներ, հա, ցույց են տալիս, օրինակ երբ քաղաքացիներից հետաքրքրվում եք, թե քաղաքապետի թեկնածուներից ում գիտեք, ում եք ընտրելու, կամ բոլորը միայն Տիգրան Ավինյանին են կարծես ճանաչում որպես թեկնածու, հիմա դուք այս պայմաններով մրցակցային համարում եք ընտրությունները? Դե գիտեք, այդտեղ մեծ դերակատարում ունի մամուլը, որը 1 տարի շարունակ պնդում է, որ Տիգրան Ավինյանը ընտրվելով փոխքաղաքապետ իրականացնում է Քարոզարշավ, և այնքան մամուլը դա շրջարարեց, թե պետք քննա դատաբար կոնտեքստում, բայց մարդկանց մոտ ֆիքսվեց, որ Տիգրան Ավինյանը թեկնածու է, բայց բնականաբար միակը չէ, շատ թեկնածուներ կան, բայց ընտրությունների մրցակցայնությունը կարծում եմ կախված կլինի այն պոտենցիալից, որոնք թիմերը կունենան, որովհետև ինչքան էլ որ քաղաքական բաղադրիչը մեծ լինի, այն թիմը, որը հանդես կգա քաղաքային ընտրություններում, պետք է քաղաքի խնդիրներին որոշակիորեն տիրապետի, և լուծումներն էլ լինեն ոչ թե հեքիաթային, այլ առարկայական։ Հիմա ես, երբ մեր ավականու կազմում ընդգրկված քաղաքական ուժերից դուրս եմ նայում, տեսնում եմ, որ ուժերի մեծ մասը անգամ չի տիրապետում տարական խնդիրներին, դրանց լուծումներին, և ինձ այդ իմաստով շատ հետաքրքիր կլիներ նրանց հետ հրապարակային քննարկումներ, վանավեճեր ունենալ, որպեսզի մարդկանց ցույց տամ, որ գիտեք, ընտրություններին մասնակցությունը մի քիչ ավելի լուրջ պատրաստություն է ենթադրում, քան ինչ-որ վերացական թեմաներով ծրագրեր առաջադրելը։ Դուք մեզ հետ զրույցում տևական ժամանակ առաջ ճիշտ չեք հաստատել, բայց նաև չեք բացառել, որ հնարավոր է քաղաքացիական պայմանագրի հետ դաշնքային ֆորմատով մասնակցեք, ասել եք ամեն դեպքում հնարավոր է քննարկումներ լինեն սրա շուրջ, ինչ որ նոր զարգացումներ կան, վերջնական որոշում կա, ինչ ձև ֆորմատով եք մասնակցելու։
Այս առումով որևէ փոփոխություն չկա, մենք շարունակում ենք անել մեր աշխատանքը, քաղաքացիական պայմանագիրը իրենցը եւ կարծում եմ որևէ կոնֆիգուրացիայի հստակեցում ոչ միայն մեր մասով ընդհանրապես քաղաքական ուժերի պարզ կլինի հուլիսի վերջ կամ հուլիսի կեսերից, մինչ այդ ինձ համար ամենակարևոր խնդիրը այն պլանները, որոնք մենք ունենք քաղաքի հետ կապված, դրանք պատշաճ լուսաբանելն է։ Եվ օրինակ ես երեք տեսանյութ թողարկեցի Միասնիկյան պողոտայի բեռնաթափումը իրականացնելու հետ կապված, եւ այն ստանում է շատ լավ արձագանք։ Ինձ համար կարևոր է, որ այդ արձագանքը այդպես պահպանվի եւ դրա հիման վրա ձևավորվի պահանջարկ, եւ մենք կարողանանք այդ խնդիրը հենց այդպես լուծել կամ լուծել այդ խնդիրը այլ միջոցներով, բայց ամեն դեպքում դա դառնա օրակարգի մաս։ Եվ սա է եղել ինձ համար գլխավոր խնդիր այս 5 տարիների գործունեության ընթացքում, որ նույնիսկ եթե առաջարկված լուծումը լավագույնը չի եղել, այդուհանդերձ դա բացի քննարկման դաշտ մտնի օրակարգ եւ քաղաքային խնդիրները չստվերվեն ավելի մեծ քաղաքական խնդիրներով, որովհետեւ ի վերջո քաղաքը շարունակում է ապրել, մարդիկ շարունակում են զգալ այդ խնդիրները եւ մենք պետք է դրանք հասցեագրենք։ Այսինքն դեռ չեք շարունակում բացառել, որ հնարավոր է այս ֆորմատով մասնակցեք, դաշնքային ֆորմատով։ Հիմա սա նորից նույն պատմությունն է, ասենք կարա դառնա գլխակի Դավիթ Խարաշարժակյանը կրկին անգամ չբացառեց։ Գիտեք, ես բացառեցի այն, ինչ որ այս պահից բացառելի էր։ Մնացյալը, այսինքն ինքը քննարկման տիրույթում է, որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ մենք ունենք գործընկերային հարաբերություններ տարբեր քաղաքական ուժերի հետ, եւ ասել, որ մենք նրանց այդ համագործակցությունը կբացառենք, կարող է որպես վերնագիր լավ կլինի եւ հակառակը եւ չբացառելը, բայց ամեն դեպքում դա պրոցեսի մաս է, ես կենտրոնանում եմ մեր անելիքների վրա։ Իսկ կան ուժեր, որոնց հետ չեք պատրաստվում համագործակցել, օրինակ չեք պատկերացնում այս դաշնքային ֆորմատը։ Այո, եւ ես դրա մասին այդ հարցազրույցում ասել եմ, հա, հիմա երբ օրինակ նայում ենք հանրապետական կուսակցության գործունեությունը, որ անգամ վերջին ընտրություններին առանձնացավ ընտրակաշառք բաժանելով իրենց հետ ինչ համագործակցության եզրը, Հայաստան դաշինքը կարծես արդեն դադարել է գոյություն ունենալ, ընդհանրապես խոսք չի գնում իրենց առաջադրման մասին, եւ այս եւ նմանատիպ ուժերի հետ համագործակցություն մենք բնականաբար չենք պատկերացնում։ Մնացյալը ինքը իսկապես կոնֆիգուրացիայի հարց է, որովհետեւ ի վերջո նաեւ մենք ունենք հետընտրական շրջան, որտեղ տարբեր զարգացումներ կարող են լինել, եւ ինչպիսի զարգացում են լինի, շատ կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք ձևավորել ժողովրդի վստահությունը վայելող ավականի, որը կարողանա միմյանց հետ աշխատել։ Հիմա այս ավականին եւ լույսը, եւ բարգավաճը, եւ քաղաքացիական պայմանագիրը, ինքը այլ դաշինքը այս դեպքում կարողացան սինխրոն նորմալ աշխատել, եւ դրանով քաղաքային խնդիրները միայն շահեցին լուծման իմաստով, եւ ես հույս ունեմ, որ նույնը կշարունակվի հաջորդ ավականին։ Որոնք եք, որ խնդիրներն եք օրինակ քաղաքային լուծված համարում այս պահի դրությամբ։ Ես կարծում եմ, որ այն խնդիրները, որոնք պետք է լուծվեին 18 թվականից սկսած, դրանց լուծումները մեկնարկել են 3 տարի անց, եթե ես մի կողմ դնեմ աղբահանության հարցը, որը Մարությանի շրջանում իրականացվեց, որը վերջին հարցումներում կրկին հետ է բարձացել առաջնային դիրքեր, այսինքն տրանսպորտից հետո երկրորդ երրորդ մարդկանց հետաքրքրող հարցն է, մնացյալ խնդիրները նոր-նորեն սկսել լուծվել։ Օրինակ տրանսպորտային համակարգը, այն ինչ անում էր Մարությանը տրանսպորտի հետ, նոր գազելներ գնելով կամ նման գործողություններով, միայն վնասեց ընդհանուր բարեփոխման գործընթացը։ Ուստի ես չեմ կարող ասել, որ տրանսպորտային բարեփոխումների խնդիրը ավարտվել է, բայց այն ընթացքի մեջ է եւ մեկնարկել է, կարելի ասել, տարի-տարի ու կես ժամանակահատվածում։ Շատ խնդիրներ կրկին մնացել են չլուծված, մենք նոր տարի ու կեսը ինչ կանաչապատման պատշաճ համակարգ ենք փորձում ներդնել, եւ ծավալները իսկապես բազմապատկվել են այս ընթացքում, շատ են այդպիսի խնդիրները։
Ապան Խոժոքյան նաև պարբերաբար մամուլում լուրեր են շրջանառվում, որ Երևանի նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը եւս մտադիր է առաջադրվել, սակայն այս պահին դեռ փնտրտուկների մեջ է, կուսակցություն է փնտրում, որի ցուցակով կառաջադրվի, ուստ տեղեկությունների շատ ուժեր մինչ այս պահը նրան մերժել են, նրա մասնակցության մասով ինչ կասեք, ինչ կփոխի այն քաղաքական դաշտում։ Ես կդժվարանամ ընդհանրապես պատկերացնել ինչի համար է պետք Մարությանի մասնակցությունը, որովհետև հաշվի առնելով, որ ընտրությունները ենթադրում են քաղաքական բովանդակություն և քաղաքական պատասխանատվություն, այս իմաստով ում է ներկայացնում Մարությանը, ինչ թիմ է, ովքեր են, ինչպիսի գաղափարախոսության կրողներ են, հաճախ մեր թիմ ընտրությունները վերածվում են անձնակենտրոն ընտրությունների և մենք հիշում ենք, որ մարդիկ պարզապես անուն ազգանունը դնում էին դաշինքի վերնագիր և այդպես մասնակցում, ուստի նախ ինձ համար անհասկանալի է ընդհանրապես Մարությանի մտադրությունները ընտրություններին մասնակցելու, որովհետև եթե նա 3 տարվա ընթացքում չկարողացավ խնդիրներին տալ համակարգային լուծում, եթե նա լինելով իշխող կուսակցության անդամ պատերազմից հետո ըստ էության լքեց իր թիմը, և այսինքն երբ որ քաղաքացական պայմանագրի 80%-անոց վարկանիշ ուներ, այդ ժամանակ մտավ այդ ուժ, հետո պատերազմից հետո ենթադրելով, որ այդ վարկանիշը նվազել է կամ զրոյացել է, լքեց այդ ուժը և չկարողացավ անգամ աշխատանքային հարաբերություններ պահպանել, որպեսի չակերտավոր լուծի իր առջև դրված խնդիրները, և դրա արդյունքում այդ գործողությունների արդյունքում հեռացվեց, ինչն է ինքը կիսատ թողել, ես տեսել եմ իր աշխատանքը, արդեն պարզ է թե ինչ ուղղությամբ փոփոխությունները փորձել իրականացնել, մեծամասն դրանք ձախողել են, և ինքն էլ է վերջում շատ խնդիրներ լուծել, որ ձախողել է, օրինակ մետրոյի կայարանը ասում էր կառուցելու է և անելու է համայնք մասնավոր համագործակցության միջոցով, Աջափնյակի մետրոյի կայարանը, ձախողվեց է ծրագիրը, ոչ թե այն պատճառով, որ հնարավոր չէ նոր կայարանը կառուցել, այլ այդ ծրագիրը մասնավորի համագործակցությամբ չէր կարող լինել հիմնական բովանդակությունը, հիմա տրամաբանությունը փոխված է և շատ ավելի հնարավոր է, որ այն կյանքի կոչվի, քան ինչ որ անում էր Մարությանը, տրանսպորտային համակարգի հետ կապված նույն, այսինքն նա բերում էր նոր շարժակազմ, այն էլ գազելներ, և եղած գծերում էր փոխարինում իրականացնում, մինչդեռ դա անում էր մի ցանցում, որը ասենք տասնյակ տարիների արդեն մաշվածություն ունի, ուստի իր մասնակցությունը ինձ համար անհասկանալի կլինի, բայց դե բնականաբար դա իր իրավունքն է։ Պարոն Խոժոքյան, նաև ձեր թույլտվությամբ կխնդրեմ առաջադառնաք ձեր կոնկրետ ձեր հասցեին որպես քաղաքապետի թեկնածու հասցեին հնչող հիմնական մեղադրանքներին, թե մեր հասարակության և թե ընդդիմադիր թերն են, այսպես ասում, որ դուք հաճախ ավելի այսպես շագրգռված եք Տիգրան Հավինյանին շատ հարցերում պաշտպանում, աջակցում, քան հենց սեփական թիմակիցները, այր ես սրա մասին ինչ կասեք, ինչով է սա պայմանովված, ինչու են ձեր հասցեին նման մեղադրանքներ հնչում։ Գիտեք, երբ ես քննադատում էի Մարությանին և դա ինձ մոտ ստացվում էր, դա միայն նրանից չէր, որ Մարությանին քննադատելու տեղը շատ է, դա նաև նրանից էր, որ ես ինչ անում եմ, փորձում եմ անել հիմնավոր, եթե ես դրան հավատում եմ, և թե իմ քննադատությունը, թե լավ այսպես ասած աջակցությունը կամ գովասանքը, ինքը հիմնավոր է, և ես չեմ կարող, և այդպիսի անկյուն չկա, որտեղ ես նույն բանը քննադատած լինեմ մեկի օրոք, հետո այդ նույն բանը գովաբանած լինեմ, եթե ես գովաբանել եմ, ապա գովաբանել եմ իմ քննադատածի հակառակը, այսինքն ինչ որ համարել եմ, որ ճիշտ է, ուստի ես և գովաբանելուց եմ լավ, և քննադատելուց, եթե ես հավատում եմ դրան, մնացյալը կարծում եմ այդպես քաղաքական ճաշակի հարց է, ես կարող եմ նաև հիշեցնել, որ շատ դրվագներ են եղել, երբ Մարությանին աջակցություն ենք ցուցաբերել որպես ընդդիմադիր, ու օրինակ ինքնական կառույցների ապամոնտաժման ժամանակ, երբ կարող ենք դա էլ քննադատության առարկա դարձնել, ասել ինչու ես մարդկանց զույգին այդպես վերաբերվում, մենք հրապարակային աջակցում կարող ենք պարզապես լռել, այսինքն ասել ինչ ուզում ես, ասա մենք մասնակցություն չունենք,
Ես աջակցություն հայտնեցի, որովհետև համարում եմ, որ այդ խնդիրը պետք է լուծվի։ Հիմա նույնը նաև պարոն Ավինյանի ժամանակահատվածում, բայց նաև նկատի ունենանք, որ մենք համատեղ աշխատանքի փորձ ենք ունեցել 2017 թվականից 18-ի կեսերին ելքխմբակցության շրջանակներում, և մեր քաղաքային մասնակցությունը քաղաքային կառավարման պրոցեսին սկսել է նույն ծրագրային հենքի վրա, դա ելքդաշինքի ծրագիրն էր։ Ուստի շատ բնական է, որ կան ընդհանրություններ, բնականաբար կան նաև կետեր, որտեղ մենք աշխատանքային քննարկումներ ենք ունենում, բայց մնացած այդ շահարկումները զուտ ճաշակային հարցերն, ամեն դեպքում ավելի լավ է ընդդիմությունը խորհրդարանականը գոնե իր խնդիրներով զբաղվի, որովհետև դրանք շատ են, քիչ չեն։ Եվ զրույցի վերջում, պարոն Խաշակյան, ինչպիսի Երևան եք պատկերացնում, ինչպիսի տեսլական և քաղաքապետ ընտրվելու դեպքում, որոնք է լինելու առաջին քայլերը։ Ես ունեմ Երևանի խնդիրների առանձնացում 10 առաջնահերթությունների տեսքով և 10 առաջնահերթությունների համար ես ունեմ 10 առաջարկ։ Եվ դրանցից մի քանիսը վերաբերում են քաղաքի տրանսպորտային հանգույցների բեռնաթափմանը, վերաբերում են օդի աղտոտվածությանը, վերաբերում են այս անկանոն կառուցապատմանը, ինչը որ մենք ունենք քաղաքում, և դրանց կանոնակարգմանը։ Բոլոր այն առաջարկները, որոնք ես այս ընթացքում կհնչեցնեմ, դրանք հիմնավոր են, դրանցից որևէ մեկը անիրատեսական չէ, դրանք պարտադրում են որոշակի լուրջ մոտեցում, բայց ֆինանսական առումով անհնարին չէ իրականացնել, և համարում եմ, որ այդ խնդիրներից յուրաքանչյուրը վաղ թե ուշ պետք է լուծվի։ Այսինքն մենք կարող ենք հետաձգել ենթադրենք Միասնիկյան Պողոտայի բեռնաթափման հարցը, բայց վաղ թե ուշ մենք դրան հանգելու ենք, որ չէ, այնուամենայնիվ պետք է անենք։ Եվ ես պատկերացնում եմ նրանց լուծումները, ու ես իմաստով կրկին մյուս քաղաքական ուժերին մարտահրավեր եմ նետում, եթե էլի եմ ասում բավարարությամբ Երևանի ավականում ներկայացված ուժերից, եթե համարում եմ, որ իրենք իսկապես ունեն իրատեսական ծրագրեր, ապա պատրաստ եմ իրենց հետ ծրագրերը քննարկել, որովհետև ի վերջո այստեղ կուսակցական կամ քաղաքական հակասությունների բան չկա, քաղաքային կառավարման հարց է, և եթե կարող ենք համատեղ ինչ-որ մի հատ ավելի լավ արդյունքի հասնել, ապա կարելի է դա քննարկել, բանավիճել և այդ արդյունքին հասնել։